որպեսզի հաջողակ։ Շնորհակալ եմ։ 2008-ի սեպտեմբերի 8-ին եւ այն մյուս ծրագիրը, որը դեռևս ավարտ Չունեք հարցեր, Մի փոքրիկ ճշտում, 4.6 Կեսից ավելի դեռևս հասցրել ծրագիրը։ Կեսն է վերանորոգումները։ Կսկսին Եկամուտի վրա գումարը ծախսվում։ Անվտանգության մոտեցումներ։ 6 ամսվա ընթացքում հույս ունենք, որ կներկայացվի Հայփոստի կառավարչի կողմից նոր բիզնես ծրագիր եւ կկնքվի, բանակցությունները կավարտվի մեր պայմանագիրը ավարտին հասնելու առումով։ Ընդհանուր առմամբ մենք 2-3 կետի շուրջ ենք հիմա տարաձայնություններ ունենք, կարծում եմ կգանք ընդհանուր հայտարարի, կնքենք նոր պայմանագիր, բնականաբար տակը դնելով նաև մեր ամբողջ փոստի զարգացման բիզնես ծրագիրը։ Եթե ոչ, ապա մենք կփորձենք հաշտ համերաշխ իրար հետ ցտեսություն ասել։ Կառավարությունին հետ բանակցում ենք, որ երկարաժամկետ պայմանագիր մը որ թող է ամեն դետալների մասին կարողանալ լուծում մը տալ։ Եւ այո, գիտենք, որ ամենակարևոր բանը մեր աշխատողների համար է աշխատանքի միջավայրը լավացունել, որ գնենք որ վերանորոգումներովը եւ իրենց աշխատավարձների, ասենք, բարձրացումը։ Ադիգա մեր բիզնես պլանի մեջը, երկար ժամկետի բիզնես պլանի մեջը նախատեսված է։